հասանեցայց, եվ ողորմյա քվարարածներին, եվ ինձ բազմամեղիս ամեն։ Շնորհակալություն շատ սիրելի հարազատներ, Աստված օրհնի բոլորին, դուք կյանք եք, կյանք, ուր կյանքը անսպառ է։ Ողջույն սիրելի գյումրեցիներ, ողջույն սիրելի հայրենակիցներ, այսօր հունիսի 1-ն է երեխաների տոն օրը, որն իր ծնունդով փչացրել է Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եվ մենք չենք կարող այսօր չնշել նաև վերջինիս ծնունդը, և չենք կարող չբերել այս հրապարակ, խորհրդանշական Գյումրու հրապարակ փուչիկներ, որոնց վրա գրած են նրա փուչիկ խոսքերը. Արցախը, Հայաստանը և վերջ։ Արագաճապերը պիտի հանվեն, Հայաստանում կոռուպցիա չկա, անհատ տաքսիստները լիցենզիայի վճար չեն տալու, Հայաստանում այլևս չկա մենաշնոր, ձեռքս կկտրեմ, բայց չեմ ստորագրի, Հայաստանում սկսվելու է ներգաղթ, ոչ մի փոխզիջում չի լինելու, որդուս տալիս եմ գերիների դիմաց։ Հայ Հայաստան, հայրենիք Աստված, Հայ Հայաստան, հայրենիք Աստված, Հայ Հայաստան, հայրենիք Աստված, լավ մնացեք, սիրելի հայրենիք։